կարմիր վարդերը շատ են փնջել, էդ քո կարմիրը թշերի պես։ Ես փնջել եմ, դու հոտ քաշիր, զվարճացիր ազիզի պես։ Ես փնջել եմ, դու հոտ քաշիր, զվարճացիր ազիզի պես։ Դու կռներդ մատնիկ մարնջան, դու չորասա, ես քեջ հաջան, քեզ մատաղա իմ ջիվան ջան, դու նարի ջեյրան կաքավ ջան, քեզ մատաղա իմ ջիվան ջան, դու նարի ջեյրան կաքավ ջան։ Ջան, քու ձենը լսեցու, սիրահարվեցի քեզ։ Հա, այ կնիկ, զարթնել ես։ Կոֆեն դրել եմ, արի խմենք։ Ա, ես էլ ասում եմ, ես ինչ արևա, ալգա, դուն ես արևը ինձ մա, հա, հա, լույս ես տալի ատա, աշխարհը, տամուս, շողերը փռեցիր աշխարհով մեն։ Համեցեք, համեցեք, կոֆեն է բերեմ, արի խմենք։ Արաղը դրու, որ գամեմ է, բաժական ենք, որ Աստուն խնդրենք, սենց անենք, փառք Աստծոց։ Մեր տեր ու տիրականն ես դու, ես լավ պահի, ծեր մարդիկ ենք։ Ես էլ նա լավ ապում, փառք Աստծո, դժգոհ չեմ։ 20 տարի պտի ապրենք։ Հետ վեճ չգիտես։ Ռազմիկ, գիտես չէ, ինչքան ուզողն ունեի ես։ Հելո։ Քեզ եմ ընտրել, քեզ եմ ուզել։ Արի, կոֆեն եփել եմ, խմենք։ Հելո, կնի ջան, հելո, հելո։ Լոռու մարզի Ակներ գյուղում լավ գիտեն։ Ռազմիկ պապն ու Ալվարդ տատն ամեն օր են իրար սեր խոստովանում։ Այդպես արդեն 67 տարի։ Այ մարդ, կնիկ ունիմ, աշխարհը չունի։ Գոված է, գոված։ Փառք Աստու, Աստուած նա տվել է թար գոված կնիկն ինձ։ Աստու տվածը ինչ տա քո ղսմատն ա։ Իմ ղսմատն է լավ ա դուրս եկել, փառք Աստու։ Հա, կնիկ ջան, մի բան պատրաստի, որ գնամ ես էլ հավերը վեճարեմ։ Արի, կոֆեն եփել եմ, խմենք, նոր կգնաս հավը կվեճարես։ Դու այ տվեր ասես, մի դստեմ ես։ Կոֆեն խմենք, ալորդ։ Ավելի լավ ասո ձված եղանենք, ձված եղուտենք։ Բայց ձված եղա։ Այդ մեր քաշած ֆոներ ասնեմ, մեր բաժակ խմենք։ Ահա։ Ջան կասենք, ջան կլսնենք։ Հա, Ռևան ջան, հա։ Չես կարում, որ դու զգաս խնամ ես։ Այնքան պահել եմ, Իմ վրա ես հա, թողել։ հերիք ա։ Լրիվ իմ վրա ես թողել, հələ չի կարի, չէ։ Շատ եմ պահել, արդեն հոգնել եմ, մի դու կարում ես, դու պահ։ Օ, դե հոգնել ես, բա։ Դու ես քեզանի մի 3 տարի միայն ձեմ, ես հոգնում չեմ, բա։ Մենզութինը նշանակություն չունի։ Բայց էլ փառք Աստու։ Դու մշա բախտավոր ես, ինձ պես մարդ ունիս։ Բախտավոր եմ։ Բախտավոր, է։ Իրա մաման ու իմ մաման ընկերուհիներ էին։ Հետո ինքը հավանեց։ Իրա մաման, էն ինչ ինձ մտիկ աներ, գներ, գեր, գներ, գեր, ասեր, պտի ամուսնացնեն, ասեր, դե պուճ ուրեմ, ես ինչ ամուսնություն, դով ամուսնությունն ինչ էր։ Ալվարդ տատիկը մի սիրուն աղջիկ էր, սիրուն, շատ սիրուն, է, հուստեր ուներ, հետևը վախելած։ Իր ամայրը շուտ-շուտ ասեր, աղջկանս քեզ պտի տամ։ Ինքը երգ կապելով, երգ ասելով, շվշվացնելով, որ գներ գեր, սիրահարվեցինք ասես։ Իր հետ ման ենք եկել, իրար ճանաչել ենք, իմացել ենք բնավորությունը, հարմար ենք թե գտնել, թե չէ։ Վերջը, գլխի ենք ելել, որ մենք հարմար զույգեր ենք։ Ասող, խոսող տղամարդ էր, շատ, ամեքի սիրտ մտնող բարի, թենց էլ իրա բարութինով իրան շատ սիրվեց ինքը։ Հետո որ արդեն հապսորան ժամանակն ա, պտի ամուսնանան, գնացի, իմաները մոտ չի թողում, ասում ա, չեմ տալի։ Իրա մաման ոնց ախպեր ուներ, ոնց քույր, ոչ մի բան չուներ, ընդուրմա պապաս չտեր։ Իմաներ որ տեր ոչ, Ալվարդն ասա, Ռազմիկ, հետ չվախես, ես գալու եմ։ Ասի, դուք չտաք էլ, ես ուզել եմ, էլի որ մանինք եկե իրա հետ գնացեք, է շփումը շատ էր։ Հետո էլ ինչ տեր անի, տե հա որ մենք ուզում ենք։ Էտա բերին նշնեցին սիրով։ Էլով, ժողովրդով, հարսանիք արին, հարսանիքով ամուսնացանք, էն ա մինչև սոր 67 տարի ա միասին ապրում ենք։ Շատ սիրով ընտանիք կազմեցինք, ասես ունեցանք երեխաներ, շատ լավ ապրեցինք, հիմա էլ լավ ընտանիք ունենք։ Եվ դժգոհ չեմ ինձ Սերը չի պռավում, սիրում եմ ես իմ կնկանը, ոնց որ մանկուց սիրել եմ, ես սիրում եմ դեռ։ Իրոք սիրում եմ, նա էլ ինձ ա սիրում։ Ասում եմ, Ալվարդ, կարա պատահես դու տեսած, դու չես սիրում դու։ Ասում է, դու գլի չես սիրում եմ, թե չէ։ Դե որ ասում ա, դե սիրում չենք, բայց դե միշտ անմիջապես իմանում նա տալի։ Ալվարդ, Վարդ, Ալվարդ, Վարդ։ Նա մենք շոլուղ-մոլուղ ենք անում։ Ասում եմ, ինձ ասում է, Ռևաս, ասում եմ, Ալվարդ, իմանում ա Ռևաս, չէ, Ռազմիկ ա։ Թե ասում ա, շատ սիրելուս եմ, ասում ա, Ռևաս։ Մի անգամ Ռևազ ասի, այնքան նեղացավ։ Էլ չեմ ասում ազիս։ Ես սիրուն աղջիկ եմ ելել, կուկլա, հուսերով, մազերով, անտառ եմ գնացել, մասուր քաղել, հետո եկել։ Ես այնքան սիրուն եմ ելել, ասես արևին ասեի, դուզ մի գա, ես ստի եմ, ցաղ զարմանեին, ասեին, էդ երբ ես այդքան մազ պահել։ Հիմա մազ չեն պահում, խուզում են գլուխներուն։ Հիմա ես դեռ էլ եմ կտրել մազերս, բայց էլի ունիմ։ Ես մազերով, հուսերով կուկլա եմ ելել։ Հա, այ կնիկ, էդ ինչ ես սիրուն անում։ Վաղուց ես սիրուն իրելի։ Ճիշտ ա, ճիշտ ա։ Վաղ ա, որ սիրուն ես, մի ավել ես սիրուն ասել։ Մի գիտեմ, որ չմեծացել ենք, սերովացել ենք, մանկուց իրացի դասի ենք գնացել, որ արդեն մեր տարիքը թմանվել ա, ասել ենք, Ալվարդ, ես քեզ սիրում եմ։ Ուզում եմ իմ կյանքի ընկերը դառնաս։ Ես էլ քու, ես էլ քու։ Դե էլ ասել ես, հա, ու վերջացավ։ Ամուսնացել ենք, լավ երեխեք ունենք, լավ թոռներ ունենք։ Սա հոստերն էս քան չի ելել։ Սա հոստեր է, երկար է, ստեղ ցետեր է, հա, երկար։ Հետո հաստ։ Էս հաստակին ու էս խան մազ ունի։ Մեն երիտասարդ հաստակն ինչքան կունեներ։ Փառք Աստծու։ Բայց ինչքան ուզ մազը վեր գա, դեմքն էլ մի քիչ կնճիռ տա, մեր ստերը կա, հավիտյան կա ու կա, եւ պետք է լինի։ Ճիշտ ա, ճիշտ ա, պապիկ։ Ճիշտ ա։ Մենք շատ սիրում ենք Այո, իրար։ Սիրել ենք, սիրում էլ ենք։ Սուտը չեմ ասում, դեռ գիտես, որ սուտը Չէ, մենք, չէ։ մենք սուտը վրա չասացենք, ոնց որ կասենք։ Մաքուր հոգի ունենք, հոգիներով մաքուր ա շատ։ Ալվարդ տատին գյուղական սովետի դեպուտատ էր, լավ կթվոր էր։ Նկարեց են պատի տախտակովը տանգացրի որպես առաջավոր կթվորուհի։ Ամեն մի կովին 2 տոննա կաթ էր տվել, 18 կովը կթելու 36 տոննա կաթ էր տվել։ Ես էլ կթվոր էր, ես էլ ֆերմայի վարիչ։ Դրանից հետո ինձ հանեցին, թե պիտի աշխատես անասնաբուժ։ Ես առաջավոր կթվորուհի եմ ելել։ Ամեն ամիս ես պրեմիա եմ ստացել, որպես առաջավորի։ Սարայանի սովխոզը մեծ տնտեսություն էր։ Բեն նշանակեցի գլխավոր անասնաբուժ։ Ալվարդը կթվոր աշխատում սարումը, ես էլ անասնաբուժ եմ, եղում եմ Սարայանի սովխոզ։ Շաբաթը մի անգամ գնում ենք Սարա, ավտովի եմ Սարա տեսակցության բանում, ետ գալի։ Պապիկը շատ լավ երգող էր, ձենը քաղցրը, քաղցրը։ Էդ անտառը որ կովը տաներ ու երգեր, արձագանքեր, չէ, շատ ուրխաներ էլի նա ձենի քաղցրությունից է, ուրխաներ, որ նե քաղցրը ձեն ունի։ Դրա համար սիրաբանվեցինք, երկար տարի էլ սիրաբանվել ենք, ազից էդ էլ ասեմ ու նոր պսակվել ենք։ Կյանքի լավագույն հիշողություններն այս լուսանկարներում են ամփոփված։ Տարիներ անց էլ դրանք ջերմ հուշեր են արթնացնում։ Ես քու երիտասարդ օրիորդ հասակն ա։ Դաս է գնացել իրար հետ, մենձացել ենք իրար հետ, մի կով իրանք ուներ, մենի մենք, երեխա վախտվենոց, տանենք այդ հանդը գեինք։ Երեխա վախտսա։ Այդ երկար մազե հետ եմ կապվել, սիրուն դեմքիդ եմ կապվել, ուզելու փշման չեմ։ Ճիշտ ա, ճիշտ ա, ես էլ չեմ փշման։ 67 տարի միասին ապրել ենք։ Իրա հորմոն օջարից է, եկել անդի, ուրիշ բնավորություն ունի, պետք է մի բնավորությունը ունի։ Ես իրար բնավորությունը վիկալանք, մինչ այսօր էլ այդ բնավորության աշխարհ բանը ապրում ենք։ Առաջի զավակը նոց ենք դեկտեմբեր ամսին։ Անունը Սերոժիկ, Աստված իրա փային տարավ, Սերոժիկը մերը չելավ։ Մարդուղինիկ մի քիչ ողբացինք, բայց ես Ալվարտին խնամի շարիասյալ աջան։ Աստված սրտաբաց է, էլի կտա։ Ոչինչ, իրա փային տանք տանի, հետո էլի կունենանք։ Նրանց հետո տղա ու աղջիկ ունեցանք, Աստծո սիրտը բաց էր։ Ստանեն էլ հեռու գնաց մեզանի, հինգ հատ զավակ ունեցանք, հինգն էլ սաղ սլամատ կենում են, 39 հատ թոռ ու ծոռ ունիմ, մի հատ էլ ծուռ, թոռի թոռը։ Միշտ շատ լավ ենք իրար հետ, շատ լավ ընտանիք, էլ ես գովում չեմ, գովաբանում չեմ հետո։ Շատ լավ սիրով ընտանիք ենք մենք։ Ալվարդ տատիկը իմ կինն ա, իմ արևն ա, իմ Աստվածն ա։ Առանց նրան ես կյանք չունիմ։ Իրոք որ թեկուզ և ինչքան ուզում ա պռավի, սերը չի պռավում։ Մարդիկ պռավում են, բայց սերը չի պռավում։ Եթե նա իրոք սրտած սիրում ա, էս սերը շարունակ գնալի խորհուրդ է, մինչև իրաց մահ գնալի սերը։ Ես գոհ եմ դրա համար։ Աստծու տված ինչքան գտա, այնքան կապրենք ու վերջացա մեր ճանապարհը կերթա այնտեղ։ Երիտասարդությունը կամաց-կամաց թարամել ա։ Էս էլ 36 տարեկան հասակ մեն նկարվել։ Նոր ա մեր ապրելու վախտը։ Դե ինչքան է սիրուն։ Սիրով մարդու կնիկ են էլի։ Պլպլան ու պսպղան։ Պլպլան մարդու կնիկ են գելել։ Պլպլան, պսպղան։ Նկարն եմ նայում, գիտեմ, նույն ջահելն ենք։ Էս գարնումն ենք նկարվել, էս նկարը գարնումն ա, եթե հիշում ես։ Սովխոզում աշխատելու ժամանակ, որ աշխատելիս ենք ելել, մեզ տարան Գառնի Գեղարդ մանածելու։ Էս դեռ չի մխմիստարում ա, հիշում ես։ Էս քո Սուրմակովն ա։ Ճիշտ ասա, Սուրմակովն ա։ Իմի հետևից մանք էր էս կովը, կեր վտք էր, մնի որ մի մարդ տեներ է, վտք էր, որ ինձ մոտանա ոչ։ Մենակ դու կթեր էդ կովը։ Եթե հանկարծ ինքը տեղում չլեր, իրա խալաթը պիտի հագներին, ֆոտ քաշելու, տնալ նա ալվարդնա, թե չէ։ Խալաթի ֆոտով թող էր կթելու, թե չէ, թող էր ոչ մեկի։ Էս էլ իմ չալոկովն ա, որ դվերը գնեի իմ կովերը իմ ետնամանք էին, առաջը որ կթվերուհի, էս էլ որ գոմիցը դուս եկա, այդ առաջ կտրեց, ասավ, կանգնի պտի նկարեմ։ Լավ կյանք ենք քաշել, սարերում այդ կանաչ տեղերը համան ենք եկել, մաքրոտ, ծաղկնում իջին։ Երանի են օրերը։ Էլ հազիր ստենք այ կնիկ։ Դիգնակ է սայրը, ծերից դեր ման գագու գանք, ես շատ եմ ման եկել, բայց դու ման չես եկել, տանիմ, դու էլ դες սարերը տես։ Նրանք տնից դուրս գալու, զբոսնելու առիթ շատ քիչ են ունենում։ Դժվարությամբ են տեղաշարժվում, փորձում են սահմանափակվել այգում գործ անելով, բայց հենց արև է դուրս գալիս, երբեմն բացառություն են անում։ Որ ես գնում։ Գնում եմ կորչին։ Դվարի։ Վրդի գնամ դու հետս արի։ Հա։ Երկուսի հոգատարությունը նույնն ա։ Նա իրեն ջանացնում ես իրան։ Էդ էլի հոգատարությունն է տո։ Ինքը շատ հոգատար ա։ Դե էլ ինչ մարդու կնիկ, որ նա հիվանդ վախտը, նա չի խնամի, նրա հիվանդ վախտ նա խնամի։ Հիվանդացել ենք, սղացել ենք, հիվանդությունը մարդու համար ա։ Այն քար ու թուփն էլ ա հիվանդանում, ցավ տանում։ Բա աշխատող մարդը հիվանդանալ չի։ Ուզում եմ խնձոր տամ այն կնի, հալարտիկ։ Ապրես դուն։ Խնձորը լավ բան ա։ Մի հատ էլ բուլկի կտամ կուտես։ Դուն ես քաղերազմիկ, ապրի իմ ամուսինը, ապրի։ Միշտ ծաղկի միջին ես ելել։ Շնորհակալ եմ շատ։ Քաղել եմ, ձմառուակից ծաղկը, գիտես, հեշտ հաճ այլա, բայց քեզ թարմ ծաղկը քաղել եմ ու բերել։ Ապրես դուն։ 100 տարի պետք է բլոր ենք ես ու դու։ Պայմանա, պայմանա։ Պայման։ Որը դավաճանեցիք, էլ դեզեն չկա։ Կռիվ ա։ Չէ, ռազմիկ չէ։ Բազիկը եկավ, գնացինք։ Ո պատկանես, թե չէ շատ ա բացրը։ Հոպա։ Ալբոմ կանչելա շաբաթ օրը ինչ որ ծնունդ ունի։ Հարկադրի ծնունդը բավայք է։ Կուտենք, խմենք, երեխանցը բանենք, ցանկանան, որ ես չասաղ։ Ուր ենք գնում ասա։ Գնում ենք պիկնիկա, տիկնիկին։ Հա։ Հա, հա։ Մեր քեֆի տյան ենք գնում։ Գնացինք։ Գնացինք, ագլի, կաման տարի։ Հոպա։ Վայ, վայ, վայ։ Հոպա։ Հենա որ արաղը չենք Այ, ճիշտ է, ճիշտ է։ Արդեն խնձորի համը դուրս ա եկել։ Որ մի կուտեր, մի բրդունջ պանիր հաց։ Միշտ ա չկա, լավ։ Արա, որ խմում չես, միշտ ա չկա։ Հալալ, զմարվագիսին դիկալա քեզ բերի։ Տեր մեզ արևը գպավ, կանանչը դուրս եկավ, ես ուդել կանանչը նստած քալին փռած, կարանք արխեն ստիρդը բաց անենք յարել։ Ես քո արևն եմ, ես քո արևն եմ, բա ինչ դիմ տեր մեզ։ Մի արև նստի, ամինն էլ վերևը։ Էմինը ժողովրդին ա, ես երկու տես եմ օգտվում։ Համ ես արևիցը, համ վեր արևիցը։ Բախտավոր մարդ եմ էլի, որ մի հատ արևը հետս բան եմ ասում։ Ապրիս։ Մինը որ գանք, անդողին էլ կբերենք, բաժակն էլ կբերենք, կրակն էլ կվառենք, խռոված կանենք, հատա կուտենք, խմենք, քեֆ կանենք և մեր հին պատմությունները կհիշենք։ Դա Աստուծովիչ մարդու իրան ինչ կա, կա, փառքում ենք իրար ու վերջացավ, հաշտ համերաշխ ապրում ենք, մի երեխեքը շատ լավ երեխեք են, շատ։ Երեխի լավնությունը տնոյի բախտավությունն ա։ Մենք բախտավոր մարդ ենք, որ երեխեքը լավն են, մենք էլ հաշտ ու համերաշխ ապրում ենք, պակաս թույն չունենք։ Այն որ տունը ղլմաղ ալալում պակաս են ելում, ես պակաս չեմ։ Փառք Աստծո, միջոց ապրող մարդ եմ ես։ Մինս մնու հանդուրժել ենք, եթե մի բան ստացվել ա, հանդուրժել ենք իրար։ Դա կապ չունի թե կինա, թե տղամարդ։ Որ եղջերքը լավ հերիք անում, հասկանում ա, թողնել ղեկավարի։ Ես թույլ եմ տալ, արխեել, ասում եմ, ալված, այս բանը տենց ենք անում, ինչ կարծեք ես, խոսք խոսք ենք տալի, համաձայնվում, թե իմ ասածը լավն ալում, նա համաձայնում, թե նա ես եմ համաձայնում, տարբերություն չկա։ Ես հաջողություն Աստծո։ Միշտ էլ տվել աս։ Որովհետև ցավն էլ կուր չի։ Ես պիտի նայեմ, կարոտս հանեմ։ Կարոտս հանեմ։ Սիրուն, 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 Լավ ա։ ծնվել ես, սիրուն էլ կաս։ Թևը տուր։ Թևը, դայ։ Առանց հավատքի կյանք չկա։ Մին սրան եղա կոնչ, ազից նույն մոմենտին խոսացինք, պրծավ արդեն։ Հարց ու պատասխան երեկո չենք անում, որ պատասխանենք, բամ իրար հարց տանք։ Ես եմ շատ ախոսը, նա քիչ ա խոսում։ Ես եմ շատ ախոսը։ Հարցեր եմ տալի։ Տերում եմ, չի պատասխանում, ասում եմ, ալ մարդ կարող լսել, լսեցիր ոչ։ Թե լսել եմ։ Մինս էլ աշտախոս չենք ազից, ինչ, հաշտ ու համերար։ Դե կնիկար մատա, միշտ էլ պահանջկոտ ա։ Ասում է, «Էս տիս բերի, էդ նիսանի, էդ նիսանի բան»։ Ես էլ խելոք լսում եմ։ Ասեմ, չէ, հիմա նեղանալ պտի։ Ասում է, «Քարի մինա որ կոշտ ալում, մինը կա կողալում»։ Մենք հավասար մարդիկ ենք, իրար ներում ենք։ Դե ինքը զանգակ ա էլի, որ զնգզնգար է, համ խոսում ա, համ կարում ա ամեն ինչ։ Ես էլ բամբակն եմ ասում։ Իմ արևն իմ կողքին ա, քշերն էլ ցրել են, լույս ես տալի։ Հա։ Հտայ, էդ ա կարևորը։ Ռազմիկ, զանգակն ա լավը, թե բամբակը։ Բամբակը լավն ա։ Ինչ։ Տայ գուլ պես անում բամբակից։ Զանգակն ա լավը։ Մարդ ասում ա, տերտերն ա սիրում, մարդ կա տերտեր գնգանա։ Հա։ Դե լալում։ Համի քեզ մա պլեջ արեմ, թե ոնց անեմ։ Եթե կարելի ա պլեջ արա, աղով սիրուն։ Համ երգեմ, համ պլեջ անեմ, ագնիկ։ Չի, չաղնուր ես ածում։ Ա, չի դա, որ պլեջ կապ չի ոչ։ Աղի չանես, աղին գիտես, չէ՞ որ ես չեմ սիրում։ Պարտեզում վարդ է բացվեն, Կսպասեմ սոխակիդ, առանց սոխակ վարդարամած, կարոտ եմ պսակիդ։ Հաստատ, հաստատ տարավել համով էլի պլեճը։ Վարդարամած, կարոտ եմ պսակիդ, արդյոք ով է դուռը թակում, ախ սիրտս կդողա, սիրուհիս ուր ես գնում, իմ սիրտը կդողա։ Այդքան զորիկ ասեմ։ Հերիք ա, հերիք ա, շնորհակալ ենք, հերիք ա։ Լավ, լավ էլ ասում ես։ Ես հասակին ասեմ, լավ որ ոչ մարդ եմ էլ։ Բա ոչ անել, բանա, հերոս։ Հա, դե։ Հերոս, հերոս, հերոս։ Դե, մի թորնետ, որ ստելի շուլուխ կանետ տաղաստի։ Մենք էլ մի երկու բառապաշ անում ասում ենք ու հատնում ա։ Ամառը կգա։ Հաստա թորներդ կգա, կուրխացնեն մի։ Էն էլ ինչքան կուրխացնեն, խաղողնդուտ, ծափուծի ծախ, երեխաները ուրախություն Բայց մարդն ինչ անի, որ չունի։ Մենք ամեն բանով էլ հարուստ ենք։ Երեխաներով, թոռներով, ապրուստով, հարստությունով, ամեն բանով հարուստ մարդիկ ենք մենք։ Ես քեզ ասեմ, որ դիսեր կա, խեր ու խաշու կա։ Որ դիսեր չի կա, ադի անաբութին ա, անդի օջախներ չի ծախվում։ Շատ է սաղյանում, աղա լավ չի օրգանիզմին։ Եթե ճաշը լավ ալում, համով չի լինում։ Քերը աղբորն ասավ, աղի պես քաղցր նախբեր ջան։ Ասում ա, նեղացավ, թե ուրեմն աղի պես ես ինձ հարգում։ Դե հետո ասում ա, ճաշը պես ու լան եղա դրու տղաքին։ Թե այ քերս անհամետ ոնց ա։ Թե բա որ ասեի, աղի պես քաղցր նախբեր խին եղաներ։ Տես որ աղը քաղցր բանա։ Մի բան էլ դու ասա թարմացրուլ ա։ Լավ որ լավ ասում ես, ասա, ինչ դա կարաս։ Ալա, էրնակ էն օրերը, որ միասին Որ դիգնենք։ Ակներասար Ճիշտ է։ Հանդիպեցինք իրար, սեր խոստացանք։ Ամա լավն էր, հա, երանի են օրերը, երանի, երանի, հարորի է։ Մեր սերը չի պռավում։ Պռավելու էլ չի։ Մենք մը չասիրում ենք իրար, որ կարալ չի պռավի։ Ապրես, ապրես։ Մենք կպռավենք, բայց սերը պռավել չի։ Լավ մտիկ ա, տես ինչ պլեջ եմ արել։ Հալ մեկ ինձ մտիկ արա, տես սիր ունեմ։ Ամի պլեջ են մտիկ արեմ, թե քեզ։ Ինձ, ինձ մտիկ։ Պլեջը թողերվի։ Չէ, մենա գիտես ինչն ա փոխվել։ Ինչ։ Քիչ ծերութինը, թե չէ, բնավութինը, դե լա լավը, դե լավն ես ու լավը։ Տայ։ Կարմիր վլվլան։ Արի, արի, Ռազմիկ, արի, արի, մոտս նստի։ Այ ապրիս, այ Ղոչաղ ջան։ Դու ես հոգատա, թե ես դուզն ասա։ Դու ես հոգատար ինձ մա։ Ես էլ քեզ մար։ Հա, ապրիս։ Հոգատարը լավն ա։ Երկուս էլ հավասար ենք։ Ռազմիկ, դու ես շատ ախոսը, թե ես։ Շատ ախոսը ես եմ։ Ճիշտ է։ Դու քիչ ես խոսում, չէ՞։ Ես քիչ եմ խոսում, խոսալ ես չեմ սիրում։ Խոսալը չի սիրում։ Ես եմ նեղացկոտը, թե դու։ Ես գիտեմ, դու նեղացող ես, ես էլ չեմ նեղացող։ Չէ, դե դու Մինս արա նեղանում չենք։ Նեղացկոտ չենք։ Նեղանալու բան տես ասի, որ նեղանան։ Եթե նեղացնելու բան չի ասում, խետ է նեղանա։ Նեղացկոտ չենք, չէ՞։ ես էլ ա։ Ոնց է յոլա գնացել։ Շատ լավ յոլ ենք գնացել։ Դու ես շատ սիրում ինձ, թե ես քեզ։ Ես դաղդը շատ եմ սիրում, դու ասա սիրում ես, Ես էլ եմ սիրում, եթե սիրեմ, ոչ քո կողքին կնստեմ։ Բա, ապրիս։ Ես քան տարի կկենայի ասա կողքին։ Չէ, կողքիդ կենալ չէի։ Ռազմիկ, զանգակն ես, թե բամբակը։ Ես բամբակն եմ, դու զանգակը։ Չէ, չէ, դու զանգակն ես, ես բամբակը։ Քու ձենը զնգզնգում ա, իմ արդեն ես ձայն չունեմ։ Հա? Բամբակը դիմաց կու տալում, զանգակը ծլանգ-ծլանգում ա։ Համաձայն ես, որ դու զանգակն ես, բամբակը։ Եթե դու համաձայն ես, համաձայն եմ։ Ու ես շատ Կարաս ինձ համբուրես։ Մը չամբուրել եմ, որ մի ես խալխի մի չամբուրեմ, ման չես դու։ Բան չի կա, չի արի։ Թուշիկ, էդի թուշիկ պաչիլա։ Դա ես էլ իստի։ Ակները Հայաստանի այն եզակի գյուղերից է, որտեղ սիրողական թատրոն կա, այն էլ ավելի քան 100 տարվա պատմությամբ։ Ասում են, ըստ վիճակագրության ամեն երրորդ ակներցին խաղում է թատրոնում։ Ժամանակին ներկայացումներում խաղացել է նաև Ռազմիկ պապը։ Կինն էլ միշտ հանդիսատեսի շարքում է եղել։ Ռազմիկ, հիշում ես, որ 65 տարի առաջ դու որ խաղում էիր, ես եկել եմ հանդիսատես, տես նայ։ Ոնց չեմ հիշում։ Դալաճում նստած ես, ես նայ, ոչ չտնայ։ Արա չէր տենաս։ Շատ։ Ուզում եմ գնամ Երևան։ Հարսիս էլ տենամ, Արմենակիս էլ տենամ։ Ազիզ։ Հեստանի Երևան ինչ անես։ Աշնան տերևն ա։ Հարևանի երեխեն ա, հարևանի։ Դե արի արտասանի։ Հերի տղա էս խոտը տարեք ընդի, ընդի անեն տարեք ընդի։ Այս բեմը ծոլ եմ ելել, հա։ Ծոլ եմ ելել։ Լավ բաներ ա էլի, այս բեմին։ Լավ բաներ, լավ բաներ։ Գործն է անմահ, լավ իմացեք, որ խոսվում է դարեդար,